Արցախի գիտական կենտրոնի նորաբաց արտադրամասում դիետիկ կաթնաթթվային մթերք են արտադրելու։ Գործակցելով Հայկենսա տեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնի հետ, արցախցի մասնագետները մոտ 10 տարի ուսումնասիրել են տեղի կաթնաթթվային բակտերիաների կենսաբազմազանությունը։ Հաշվի առնելով, որ արդեն Հայաստանում կա հայտնի նարինե կաթնամթերքը, մենք համատեղեցինք նարինե կաթնամթերքի մեջ մտնող բակտերիան եւ Արցախի հանրապետության էնդեմիկ կաթնաթթվային բակտերիաներից գոմեշի կաթից անջատված Lactobacillus acidophilus բակտերիան, որի արդյունքում ստացանք մի նոր կաթնամթերք եւ որոշեցինք անվանել Narine Plus։ Narine Plus-ը բազմաբաղադրիչ ֆունկցիոնալ կաթնամթերք է։ Գիտաշխատողները վստահեցնում են, պրոբիոտիկ կաթնամթերքն ունի բարձր հակամանրեային եւ հակաօքսիդանտային հատկություն։ Կաթի հետազոտությունից հետո բակտերիալ շտամներով գիտաշխատողները մակարդ են ստանում։ Որոշեցինք կաթի մեջ թթվայնությունը, յուղի քանակությունը եւ այն չափորոշիչները, որոնք անհրաժեշտ են մեզ Narine Plus-ի արտադրման համար։ Բարձրացած մակարդը ավելացնում ենք կոբի պաստերիզացած կաթի մեջ եւ մերում տրվյալ ջերմաստիճանում։ Ստացված պրոդուկտը փորձարկել են Արցախի համաճարակաբանության եւ հիգիենայի կենտրոնում, ստացել դրական արդյունք, իսկ սարքավորումների հարցում աջակցել է Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան։ Համոզված եմ, որ բացվել է պատուհան գիրառական գիտությամբ զբաղվելու, գիտական արդյունքը արտադրություն տանելու։ Եվ իհարկե երախտագետ ենք պարոն Սաղյանին, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահին, ով հետևողական եւ սկզբունքային եղավ եւ միջևերջ աջակցեց արտադրամասի ստեղծմանը։ Արցախում արտադրված դիետիկ կաթնամթերքը կիրացվի Ստեփանակերտի դեղատներում, իսկ շահույթով գիտական կենտրոնը նոր ծրագրեր կիրականացնի։ Կենսաբաններն ասում են, Narine Plus-ը կանխարգելում է աղեստամոքսային տրակտի տարբեր խանգարումները։ Ավելի շատ նմանամածնի, սակայն մածնից տարբերվում է իր նուրբ համով, կաթնասպիտակավուն գույն ունի ու հաճելի է, ինչպես եւ երեխաների եւ մեծերի համար, քանի որ արդեն իսկ մի քանի անգամ տեխնոլոգիական պրոցես է անցնել ու փորձարկման եք ներկայացնել ու արժանացել է բարձր գնահատականի։ Narine Plus-ի արտադրական ծավալն առաջիկայում շաբաթական 300 հատ կլինի։ Արցախի գիտական կենտրոնում նախատեսում են կարճ ժամանակ անց թիվը հասցնել 1000-ի։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Լուրեր, Արցախ։